Հեյ, սիրողներ ջան, հավաքվեք։ Բարի լույս եմ ասում, էս սիրուն բաժակս էլ վերցնում, ներողություն, իմ բաժակը չէր, Ալեքսինն էր, բայց չգիտես ինչի, այս անգամ հավեսս տվեց, էս բաժակով, կես կատակ, կես լուրջ ասում եմ, խմում եմ ձեր կենացը, բայց թե սենց մեծ բաժակով ես չեմ կարա խմեմ ձեր կենացը, առանց խմելու էլ ես միշտ շնորհակալ ձևով եկեք մի հատ տաք հավեսով լավ թեյ խմենք ու հետաքրքիր պլաններ ունեմ այսօրվան վերաբերվող, բայց ուր գնանք, տուն։ Շտատիվից տանեմ, հասցնեմ տուն, ինչ կասեք։ Մտամ ես դուրսն ա, էլի, դրսում, քանի դուրսն ասի, շատ ընտիր ու լավ եղանակ ա, սիրելի հետևորդներս, սիրուններս ու անուշներս։ Այ վայ, սկսվեց ճամփորդեսի երգը, բայց ճամփորդես, ճամփիդ ղուրբան, ովքեր են հիշում էս երգը։ Ճամփորդես, ճամփիդ ղուրբան, որ կողմի վրա նստեմ։ Կաց բարով ջան։ Շաման լանջես, շարմախ լանջես, ինչ մի հիշեցի։ Մի խոսքով, սիրելի հետևորդներ ջան, թվում ա, թե ամեն ինչը հեշտ ա, բայց այն հոգեկան ապրումները, որ մեկ-մեկ ես եմ ունենում, շատ անբացատրելի ու դժվար առնում իմ համար, անկեղծ եմ ասում ու Աստծու առաջ եմ ասում, բայց դրանից չեմ կոտրվում, դեռ մի բան էլ ծիծաղս ա գալիս, ձեր հետ հանակ շիդակ անելս ա գալիս, շտատիվը դզեմ ու նստեմ։ Նստեմ, որովհետև, չգիտեմ, այս տեսահոլովակը երբ կտեղադրեմ էջում ու ինչ կանեմ, բայց մեկ էլ մի քանի վաղտ հետո կնստեմ։ Դրա համար նստեմ։ Կա, չէ, սենց բան, ռուսը որ ճանապարհ գնալուց ա ալնում, ասում ա, ճանապարհ գնալուց առաջ մի հատ նստենք, նոր գնանք, մի ես հենց այդ օրն ընկա, սիրելի հետևորդներս։ Ինչևէ, աշնանային տաք ու ջերմ օրերից մեկն ա, օրը ուրբաթ ա, բայց նորից եմ ասում, չգիտեմ, թե երբ կտեղադրեմ էջում հոլովակս, որովհետև մտքերս խառն են, գործերս էլ ավելի խառը, ու չես իմանում, որ գործդ երբ ու ոնց կլինի։ Բոլորդ էլ գիտեք, որ ուզում եմ գնամ Ալեքսիս հետ Ջերմուկ։ Գնանք, ասաց Ալեքսիս, ասում ա, գնանք հանգստանանք, գանք։ Որ տենց ա մտածում, թող տենց էլ լինի, բայց իմ համար ամենալավ հանգստյան գոտին իմ տունն ա, անկեղծ եմ ասում ու ճիշտ եմ ասում։ Ամեն մի տեղ գնալուց առաջ այս են սիրտս վեր ու վար ա անում, բայց թե դա կյանքի օրենքն ա, փառք Աստծու, շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Երեխեն դպրոցում ա, ես էլ տանը սենց խառը էլի պատրաստվում եմ, հավաքվեմ, որ գնամ, միգուցե արդեն այնտեղ կլինենք, նոր կտենաք էս հոլովակը, չգիտեմ, ոնց, երբ, որտեղ կլինենք, որ կտեղադրեմ, բայց քանի որ այսօր արդեն համարյա թե նոյեմբերն ենք կիսում, ու գիտեմ, որ գամ, Աստծու հաջողալով գնանք գանք, օրեր ա տևելու։ Առջևում էլ ամանորն ա։ Մի տեսակ դեռ անցած տարվանից, նախանցածից, եթե կասկածում էի, անցած տարի համոզվեցի, տեսա, որ այնքան սիրուն ձևով, որ Երևանը զարդարում ու շքեղ տոնական տեսքի են բերում, մինչև գոնե հին նոր տարին չմնաց, ոնց մենք սովորենք։ Շուտ հավաքեցին, մի խոսքով չմանրանամ, այդ քաղաքական բաների մեջ չմտնեմ, բայց թե մենք հայերս միշտ էլ սովոր ենք, չէ՞ եղել, որ տոները մինչև հունվարի կեսը Երևանը զարդարած ա եղել։ Ես որ ես եմ, քանի տարի ի վեր, գիտեք, գնում ենք Երևան, համ մեր պրոցեդուրաները, համ էլ ուզում էի ասեմ ծաղկազարդ, համ էլ գունագեղ գիշերային գույներով զարդարված Երևանը վայելելու։ Ասել եմ, որ ամեն ինչի մեջ սիրում եմ լավը փնտրեմ, վատը միշտ էլ կա։ Անցած տարի արդեն իսկ շուտ հավաքեցին, շատ հետաքրքիր էր իմ համար, բայց թե ես հասկացա բանն ինչումն ա, ուղղակի նորից եմ ասում, չեմ ուզում էլի սենց ամեն ինչ, մի խոսքով քաղաքականությունից զուրկ եմ, հասկանում եմ, բայց չեմ ուզում քննարկեմ։ Հիմա այս տարի էլ մտածում եմ, շատ հեռվից եկա, բայց թե էտա։ Այս տարի էլ մտածում եմ, որ էլի երևի թե նույնը կլինի, ու մի տեսակ ոչ թե Երևանը մարնում, արդեն ստեղ եկել ա տենց լինեմ։ Ու Ալեքսս նկատում եք, որ մամա իմ համար էս, մամա իմ համար են, մամա սենց, մամա նենց։ Ճիշտ ա, բոյ բուսաթով սիրուն տղայ ա, փառք Աստծու, շնորհակալ եմ Աստծուն, բայց հոգով ինքը երեխա ա, չէ՞։ Էն չակերտավորները երբեմն ավելի վատ ձևով են մեկնաբանում, բայց նորից եմ ասում, իմ համար աշխարհի սրբություններից առաջնայինը երեխեն ա, կապ չունի իմն ա, թե ուրիշինը, երբեք ինձ թույլ չեմ տա մի ավելորդ միտք անգամ մտածեմ։ Ու մամա էս եմ ուզում, մամա էն եմ ուզում, մամա էն եմ ուզում, որ ճիշտն ասեմ, ես էլ եմ ուզում, որ տոնածառի խաղալիքները փոխենք։ Ինքը ոնց որ այդ պահին սենց սրտիցս ջուր խմեր։ Ու մտածում էի, դեռ անցած տարի, նախանցած տարի, ուղղակի ոնց են ասում, հերթը դրան ոչ մի անգամ չի հասնում։ Բայց այս տարի, որ այդքան շուտ տեղավում ենք էլ գնում ենք, ով ա տեսել, չէ՞, ես որ ես եմ նոյեմբերին ամանորյա առևտուրներս միշտ էլ ես սիրել եմ շուտ անեմ, չփչացող բաները հանգիստ, կամաց, քիչ-քիչ առնեմ, համ ընտանեկան բյուջես սենց միանգամից չի ճեղքվի, համ ինձ ա հեշտ լինում, համ էլ քիչ-քիչ, վերջում նայում ես ինչ քիչ, ամեն ինչն էլ լիուբոլ կա։ Հիմա այսօր իրան ուղարկել եմ դպրոց, ասաց մաման ակնկալ ես ինձ անելու, ասել եմ հա, քաղաքում խանութները կա, գիտեք, միշտ ասում եմ, ես սիրում եմ իմ համաքաղաքացիներին, անկախ նրանից, ով ինչ բնագավառում ա աշխատում կամ ով չի աշխատում, բոլորին էլ սիրում եմ, հարգում եմ ու ցանկացած խանութ մտնելուց էլ ես միշտ նկարել եմ, ասենք մարդիկ կան, բլոգերի աշխատանքը նայա, որ գովազդի էլի, բայց ես այդ գովազդի հետևից չեմ վազել, նամանավանդ իմ քաղաքում, ինչի համար վազեմ, եթե մենք մի հող ու ջրի մարդիկ ենք, առավոտից իրիկու կարանք քաղաքն այնքան ա փոքր, որ երկու-երեք անգամ էլ տեսնենք, ու մի խոսքով, ես ուղղակի նկարահանում եմ առանց գովազդի, այսինքն գումարի։ Տեսել եք, որ խանութն էլ գնացել եմ, եթե պահը բռնացրել եմ, որ խանութը դատարկ ա եղել, հավեսով սիրուն նկարել եմ, համ իմ կոնտենտը հետաքրքիր լինի, համ էլ մարդկանց էլ էլի լավ լինի։ Ու քաղաքում այս պահին մենք սովոր ենք մեր ամանորյա գնումները միշտ անենք Happy Day են ասում այդ խանութից, Ալեքսս էլ ասում ա, մամա գնանք Վահագի խանութ, մեկ էլ մի ուրիշ խանութ էլ եմ բացահայտել, այս վերջերը իրանք սենց շատ լավ հավեսով աչքի ինգան, որտեղից որ իմ տան լուստերները, հա, ես վերցրեցի, մի րոպե, ինձ զանգ եկավ։ Ահա, սիրելիներ ջան, մի տեսակ խոսակցություն էր չի ստացվում։ Խոսքս որտեղ մնաց, որ ուզում եմ դուրս գնամ, մի հատ Ալեքսից գաղտնի, տեսնեմ ինչ կա, ինչ չկա, այստեղ պատվեր ունեի, պատվերս էին բերել, դրա համար խոսքս ընդհատվեց, 9:30-ա, կես ժամ շուտ էր բերել։ Մի խոսքով, հիմա դուրս գամ թեյս վայելելուց հետո, տեսնեմ ինչ եմ նայում, ինչ չեմ անում։ Միշտ որոշում եմ, որ փոխեմ, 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 մեկ ժամանակի առումով չէր ելնում, մեկ իմ սրտի այդ աքսեսուարներ, դեկորներ չէր պատահում։ Հիմա այն օրը նայում էի, որ ինքը մեծ տեսականի ա ստացել, սենց աչքի պոչով որ նայում էի, դուրեկան բաներ մեջին կար, մտածեցի ինձ էլ բաժին կհասնի, որովհետև դե շատ-շատ տեսականի էր ստացել։ Ճիշտ է, ամանորի շեմին բոլորն էլ վաճառում են, բոլորն էլ, այսպես ասած, լինում է ամեն խանութում, բայց այդ երկու խանութում տեսականին շատ մեծ է, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա գնամ նայեմ մի հատ առանձին հանգիստ մանրակրկիտ ձևով, պահեր կլինի, ցույց կտամ, մտածում եմ մի այնպիսի զարդարանք, դեկոր, դեռ չգիտեմ, աքսեսուար, ինչ որ մի բան էլ բոլորիցդ գաղտնի կպահեմ, որ զարդարելու ժամանակ բոլորիս էլ հաճելի լինի, ոչ թե օրինակ ես էլ որ նայեք, ասեի, հա, դե ես տեսել էի, էլի, էլ ինչ նայեմ, բայց սիրում եմ անակնկալները, հետաքրքրությունը ու մտածում եմ, որ ձեզ էլ այդ ձևով դուր կգա։ Այնպես որ գնալու եմ այդ խանութ։ Ինչ վերաբերվում ա խաղալիքներին, մեր խաղալիքները տասնը քանի տարվա պատմություն ունեն, բայց որ իրանց նայում ես, ոչ մի անգամ չես ասի, որ այդքան հին են։ Խաղալիքներ կան, որ իրոք 13, 14 տարվա պատմություն ունեն, ու ես ոչ մի անգամ մոդայի, թրենդի հետևից, գիտեք, ընկնող մարդ չեմ, այս կողմ են, կողմ են, կողմ, սենց բաներ շատ չմանրանամ, ես միշտ ընտրում եմ ոսկե միջինը, թե չէ, այն նորից ասեմ, թեկուզ հեռախոսների պահով, տեսեք, 16-ն էր, հիմա 17 է, հեսա 2-3 ամիս հետո էլ մի ուրիշը դուրս կգա։ Ես միշտ կողմնակիցն եմ ոսկե միջինի։ Հիմա գնամ, սենց մտածում եմ դեռ, ինչ եմ ուզում, ինչ չեմ ուզում, որ գույնը սիրուն կլինի, մի քիչ էլ այս տարվա թրենդի հետ լինի, բայց թրենդից հետո էլ, որ կարողանամ իրան էլի օգտագործած լինեմ։ Մի պահ հակվել էի սպիտակի վրա, որ խաղալիքները փոխեմ սպիտակ, չգիտեմ, դեռ մտածում եմ ու անկեղծ ասեմ, չեմ էլ կողմնորոշվում։ Դրա համար ասում եմ, մինչև չգնամ, աչքս չտենամ, ոչ մի բանում էլ չեմ կարա կողմնորոշվեմ։ Ասեք, որ կա տենց բան, սիրելի հետևորդներ ջան։ Կարևորը Ալեքսի սրտով էլ կլինի, ինձ իր այն պուճուր սրտիկի զարկերն եմ ես պատկերացնում, ինքը ինչքան կուրախանա։ Ձիուկ էր ուզում ասում էր, մամ, բա իմ համար ձիուկ չես առնելու։ Ձիուկը կառնենք, որ բաներն էլ իրանից գաղտնի կբերեմ, հետո ձեր մոտ ցույց կտամ, ռեակցիան կտեսնեք, բայց նորից եմ ասում, գաղտնի բաներ դեռ Ալեքսից ու ձեզանից կմնան, ոնց ասած, վերջի օրվա համար։ Հիմա ես էլ եմ սիրում այդ պահերը, գիտեք, չէ՞, գնաս, լավ զգաս, քեզ մանուկ զգաս, չգիտեմ, ես էլ տեսակով, այդ տեսակի մարդ եմ, չեմ էլ պատկերացնում, որ ոնց կլինի մարդ օրինակ Նոր տարին չսիրի։ Ես, որ ես եմ շատ-շատ եմ սիրում։ Որ ճիշտն ասեմ, էլ չուզեցա։ քանի որ ես իմ առավոտը սիրում եմ սուրճով սկսել, ոչ թե թեյով։ Ուղղակի եղանակը շատ սառն էր, ընթացքում էլ ընդհատեցին ու սենց դառավ, չգիտես թե ինչ։ Ինչևէ, սիրելի հետևորդներ ջան, ուրեմն ես գնամ իմ գործերով, ձեզ էլ իմ հետ մասնակից դարձնեմ ու տեսնեմ որտեղ ենք հանդիպում, որ պահին, մինչև իմ Ալեքս Բալեն կգա ու արդեն իսկ կերևա, հա, ինչ ենք անում։ Գնացի։ Ահա, օրը պայծառ ա, լավ ա, տրամադրող ա, մենք մեր կենտրոնական փողոցով, հավեսով գնում ենք, այս էլ քաղաքային տրանսպորտն անցավ, հիմա մեր տնից դուրս ենք եկել, ուղիղ, լավ եք, ես էլ եմ լավ, հա։ Հենց գնում ենք իմ համաքաղաքացու, привет, իմ համաքաղաքացու խանութ։ Եթե Ալեքսի ձեռին այս պայուսակը տենում եք, ուրեմն պարապմունքների ենք գնում։ Ահա։ Հիմա այստեղ է։ Հանքի անվանումը հետի վեր։ Բայց գալուց, հա, Ալեքս ջան։ Ոնց ասեց, նաշտի բան։ Հա։ Սիրուն կամ Հետ գալուց պարտադիր մտնենք։ Հա, Վահագի խանութ։ Հա։ Հա, գնանք երկու հետ գալուց գանք մտնենք։ Ահա։ Ոնց սպորտերն են, որը պետք ունի, ես կընտրեմ։ Հա, դու կընտրես քո ճաշակ։ Վրա շեղջի անվանա, չէ՞։ Չէ։ Արի։ Դե հեսա գնանք, հետո կգանք Վահագի խանութից կառնենք։ Լավ։ Հա, մեկ էդքան խանութից կառնենք։ Ասում էի, չէ, որ պարապմունք ենք գնում այսօր ամանորյա զարդերի հարցը ուզում եմ լուծեմ, մի քիչ փոփոխությունը, նորություն լինի, քանի որ այդպես ա սիրտս ուզում։ Հիմա այն մի խանութը դեռ չենք մտել, սիրելի հետևորդներ ջան, քանի որ էս մեկի առաջով ենք անցնում, ստեղից էլ եմ շատ հաճախակի օգտվում, գները շատ հարմար են, շատ հավեսով են, շատ տեղատեղ են։ Էս ապակն է, արի։ Այ, էս խանութն է։ Գնա, Ալեքս։ Հա։ Արդեն ստես նոր տարվա շունչ չի գալիս։ Բարև ձեզ։ Արի։ Բարև ձեզ։ Հենց իրա բանացարները խաբարուտ են։ Դուք էս լույսերը գինը որոշել եք։ Երկու տիպի ունենք, 2.5, 3, 3, 3.5։ Անդրա, արի, էլի։ Դու լույսը չէիր ուզում, Ալեքս։ Արի մի հատ։ Իսկ էս նման հացն է, մեր ուստեղ որտեղ կա, Հրեն այնտեղ կա հացը։ Հրե, արի։ Էս գիտես էս ինչ ա։ Չէ, սրանցից մենք ունենք շատ։ Որտեղ ա կախած, ասա առնենք ու գնանք։ Արի, արի։ Եկա։ Լուսանա ջան, գնացի, լավ մնացեք։ Կխոսանք։ Էս ինչ լուսով ունենք։ Լավն ա, չէ՞։ Հա։ Ձեզ ձեն էր, ա, հանում։ Այդ ո՞րն ես ասում լավն է։ Սա եմ ասում։ Էս մեջը Հիսուսն է, էս տելևիզորն է։ Իսկ սես մի հատ կարամ ձեզ հարց տամ։ Հատ կնիկ ժողով 3 հատ միանգամից արել է։ Հա, մոլոդեց, ես էլ եմ ուզում։ Այս էլ Այս էլ սա։ Դե բեր որ նայեմ։ Քանի թաքուն է։ Հա, էս է։ Մեծ օդ, մեծ օդ։ Ինչը որ մեծ լինի։ Դնում են, սենց Այդ ինչ մոդա անգես բանտիկ։ Լավ է նայվում։ Բանտիկը դե բանտիկը դե։ Էլեն, այս տուփը պետք է գտնենք։ Որ նկարում եմ, ոչինչ, չէ, ավելի լավ։ Հես Սուսան դուք ասած է։ Սուսաննա։ Այնա դա որ կա։ Հա։ Ինքը սենց, բայց սրանց հետ սա գալիս է, հա։ Ճիշտ է։ Ու ինչ արժե այս հաճույքը։ Այս 6 է։ Հա։ Մենակ սենց ունեք։ Սիրում եք։ Հա, սիրուն է։ Սա ինչ է։ Սա, սա, Սա սա։ ձիուկներից ինչ ունեք։ Հենա վերևն եմ դրել։ Ձիուկ ես ուզում որ։ Սենց մեծ։ Ձիուկ ես ուզում։ Բայց երեկ ոնց որ ուրիշ բան ցույց չէ։ Հեսա ձիուկը։ Ինչ սիրուն խանութ ունեք։ Մերսի։ Սա ինչ է։ Էս որ առնենք։ Որը։ Սա ունեք էս ձիերից։ Սա առնենք։ Գոնե նենց բան առնենք, չափենք։ Իսկ էրեմետով սրանց ձիուկի մեջ- չունեք։ Ձիուկի կաս։ Հա։ Տես որը զգույշ Ալեքս ջան։ Սա։ Սա Կամ էլ են մեկը նայ, այդ երկուսից տես որը կուզես։ ձիու տակը, հա։ Հա, Այս մի հատ տես որը կուզես։ Այս սա կուզենամ։ Սա ինչ ա, մամ։ Որ մոտի գաս, նայես կհասկանաս։ Մենք սա վերցնում ենք։ Իսկ սենց Հիսուսի գրքեր են որ։ Լավ էլի Ալեքս։ Նայում եմ, մի հատ նայեմ։ Ես սա դունյանուշիկը, որ դնես Չէ, սա։ դրան մոռացի մոմերից, որն ես ուզում։ Սա եմ ուզում։ Վեր տալ մեկը, որն ուզում ես։ Սա կուզենամ։ Էս մի հատ կհանեք։ Հետո որ փող ունենաս, վաղ կառնես։ Եմ երբ ասեմ մեր պապի կար, ես իմ ինչ կար։ Տոնածան խաղալիքերը դեր հավանոցի։ Դու մեկ էլ սրանից կապես։ Ինչի՞։ Էս որ կախում են Այդ դրան վրա։ բանտիկներից Հա։ կառնեմ, հա։ Իսկ մերսի վաղ, էս մենակ տոնածառն է, հա։ Էս խաղալիք տոնածառ։ Էս էլ գիտես էս ինչ ա։ Մի հատ սրանից առ, քո տանը կախի։ Տոնածառների վրա է կախի, նենց սիրուն բան ա։ Էս այս է բան։ Մեր մոտ երեկոյան կողմ ա, սիրելի հետևորդներ ջան, կույս էի ջարդում, պնդուկ տեղավորում, ստեղ էլ բերել եմ գնումը, հեսա որ ցույց կտամ, բայց, ճիշտը որ ասեմ, ցերեկը բերել էի, ուրեմն Ալեքսից թաքուն տեղավորել, տեսնում եք ինչ սիրուն հավեսով երեկո է։ Հիմա եկեք գնանք բերենք, այնտեղ, օй, ընկնելու էի, մի փաթեթը չեմ տալու, նա կպահեմ հետո ամանորի համար, բայց մյուսը չգիտեմ, ամանորի շունչը արդեն զգում եմ, հենց որ այս կարալյոկի ջրերն էլ նմա չէ։ Վсё, նոր տարվա հոտը գալիս է։ Պարզ ու կոնկրետ ճամպրուկը դրած, որ արդեն հավաքվում ենք, գնանք, մի խոսքով էլի։ Ես իմ այստեղ եմ բերել պահել։ Ուզում եմ հասկանամ։ Էս ուզում եմ, որ անակնկալ լինի, որ տոնածառի վերջնական տեսքը երևա, էլի։ Էս էլ Ալեքսի անակնկալն ա, էս էլ ա Ալեքսին անակնկալ, չեմ ուզում։ Ուրեմն մի հատ սենց մոմ եմ առել, էս տուփն էլ վերցնենք ու գնանք Ալեքսի ռակցիան ստուգելը։ Տենանք ինչ կա։ Նայեք, իրա համար երգում։ Բա, բարկացա։ Մի խոսքով, ստե չուչխայկների վիդեո է նկարահանում։ Հիմա հեսա կանչենք։ Ալեքս, արի հիլա։ Արի տենանք, էսօր տենց էլ ինչ առանք։ Հայ գործերով ընկանք, մնաց։ Արի։ Լույսը խավար ա, что-то։ Ինչ ենք անում։ Բան չէ, լա այդ վեր կար, էս էլ, էդ օցուկն էլ, էս էլ։ Աչքիս գնանք էլ մի սենյակ։ Գնա էս սենյակ, Արի դու։ դե գնա, լույսն անջատեմ, գա։ Դե արի, ես այդ յուգը ես ինքը կհանեմ։ Հա, Դե ես ասի պիտի ջարդեմ։ հա, Մասի, բայց ոնց եմ ջարդի։ ես իմ։ Էդ ինչ ես արել։ Հեչ, էդ ուրիշ բան ա։ Վայ, մա։ Ուրիշ բան ա։ Վայ, այ քեզ վատ։ Էս գնաս էդ ինչ որ նոր տարու տանածառ ես արել թաքուն։ Թաքուն։ Հա։ Հա, Ոնց, առանց զգուշացնելու գնացել ես։ հա։ Ինչ ես արել։ Լավ, էդ հետո։ Լավ, այ սկսենք քո բաներից։ Այ սկսենք էս ձիուկներից։ Սասի, ուրեմն ոնց անենք։ Անջատում ես կամերան։ Չէ, չեմ անջատում է։ Էլի անակնկալում է։ Նայած քեզ ինչքան լավ պահես, հլա այդտեղ նստի։ Հլա դու Չէ, գնա այն մկրատը բեր, որ տանք ջարդենք։ Ով, ես։ Հա։ Իմ շատ սիրելի բաժան։ Գնա, այդ դրան ձեռ մի տա։ Ինչ մկրատ։ Այդտեղ սեղանի վրա դրած է։ Հա, բերել եմ, լավ, արի։ Հա։ Արի։ Անցի նստի, սիրելի հետևորդներ, թաքուն բան անելու ձևը չգիտեմ, էլի հազարով չի, այն կողմ գնա։ Այն կողմ եմ, ահա։ Ուրեմն հիշում եք, որ Իմ շատ սիրելի բաժանորդներ, ես գիտեի, որ մաման գնացել ինձ մատ տոնածառի խաղալիք էր արել։ Բայց դու գիտեիր, Հա։ ոնց իմացար։ Ես իմացա, որ ես պարապում էի, դու գնացել էիր Վահակի խանութ ու դու տոնածառի խաղալիք էիր արել։ Դու որ դպրոցում էիր, ես այդ վաղտ էի արել։ Հա։ Հա։ Չէի մտածել, որ արել ես։ Բա Վահագի խանութը էլ ինչ հավանեցիր։ Ձիուկը հավանեցինք։ Դե հանի ցույց տուր։ Հրանայք էս ձիուկին։ Հրանայք։ Քանդիկ։ Պապան չասի, այ Աննա, ինչ եք ձիուկը արել։ Չի ասի։ Էսքան էլ թանկ չէր, չէ՞։ Չէ։ Ձիուկը։ Չի լինում։ Կլինի, որ ուզես, ճիշտ է իրանում, քաշի։ Քաշի մի անգամ։ Դե, թե քաշի։ Ինչ պինդ են կապել։ Ահա։ Ահա։ Քանի դուր չվրազ։ Ահա։ Էս էլ նայեք, էս մամին, էս մամաս ա մոմ արել։ Այդ քեզ այնց թաքուն։ Օ, ես ինչ էր մեծ կասան։ Հա։ Ուրեմն, այ, հոտը լավ է չէ։ Բա էս էս ինչ էր։ Էդ է բացեմ, էդ էլ իմանաս։ Հա։ Էս էլ։ Էս էլ մենք ենք արել։ Էս դու ես, չէ՞ արել, թե Դու ես։ չընտրեցի։ Էս ես եմ արել։ Էս էլ սենց տնակ մոմ ա առել, սիրելի հետևորդներ Սկսենք ջան։ տոնածառների խաղալիքներից։ Մի րոպե։ Հա։ Էս էլ էս տարվա օծուկն ա։ Մտածում էի, ասում էի մենակ 200 գրամներ կհավաքեմ, այն որ ծիծաղալու էլ կլինի, շատ-շատ քիչ եմ հավաքել, որովհետև չի ստացվում առևտուրը պլանավորած, որ անում ես, 10-20-ներն էլ չեմ սիրում հավաքել, հիմի սրան կոտրենք։ Ինչով կոտրենք։ Դրանով։ Բայց շատ ուժեղ չտաս, տանդով մեկ էլ։ Դուր։ Ահա։ Հոп, ստոպ։ Չափվեց։ Հա, տենանք։ Ես պարտեցի։ Դու հաղթեցի։ Ես հաղթեցի։ Ինչքան փող ենք հավաքել։ Կոպեկներ, вообще հեչ։ Մի ի՞նչն ենք անում։ Ահա։ Այն որ խոսքի օրինակ կամաչ ես էլ որ հաշվես, ավելի լավ չհաշվեմ, չեմ ուզում ոչ ես հաշվեմ, ոչ առավել ևս Ալեքսը։ Ահա, այստեղ դատարկ, ես չեմ սիրում կաս հավաքել, որ ճիշտն ասեմ։ Էս անցած Թող անգամ Ալեքս, էլի։ Հա, հա։ Կարաս թող, Հա։ դե թող։ Էս անցած անգամ Մեգամոլից արել ենք։ Հա։ Ինչևէ, կրկին անգամ համոզվեցի, որ չեմ սիրում։ Ձիուկին էլ զուտ առել եմ Ալեքսի խնդրանքով, Ալեքսի խաթր, ինքը շատ ուզեց, շատ համոզեց։ Մամա, ուզում եմ, մամա էս, մամա էն, մամա էն։ Մամաներս էլ մենք էտա չենք կարում, չէ, որ շրջանցենք կամ չառնենք, մենք սկի մեր մեծ հալով մենք էլ ենք, չէ, ուզում, որ մի լավ Իմ շատ սիրելի բաժանողներ։ բան առնենք։ Էս գիտեք էս ինչ ա։ Մամա, ես մաման մտել էինք Վահակի խանութ։ Հա, մուտքովս անցավ, մի հատ մոմ էինք արել ես ու մաման։ Էս մաման գնացել էր, էս ես ու մաման ձիոյկ էինք արել։ Էս մաման թողել էր ինձ տանը, ես մենակով տանը մնացել էի։ Ասի, այդ տանասան խաղալիքը Հիմա ես այնտեղ տեսակ ինչ կար, չկար։ Այստեղ հələ բաց։ Վայ, էս ինչքան սոր է։ Շատ է, չէ՞։ Հա։ Շատ հարմար էր գինը ու շատ Էսքան։ Ինձ դուր եկան, ինձ դուր եկավ շատ, սիրելի հետևորդներ ջան։ Ինձ է դուր եկավ։ Չբացեմ այս ձևով, հեսա բարխտնի։ Ես շուտվանից էի ուզում ուղղակի սրա հետ, էս իմ ճաշակն ա, Ալեքսից թաքուն եմ առել։ Սրա հետ նաև էս մոմն էլ ա իմ ճաշակը։ Տարվա թրենդայինը էս ա, մեկ էլ, եթե չեմ սխալվում, բուրդոյը ոսկեզօծի հետ, մեկ էլ հրեղենը, հրեղեն ձին, եթե ես չեմ սխալվում։ Դեռ չեմ հասցրել շատ խորանամ, այսպես սենց նայեմ, որովհետև Ես եմ սիրում, դուրսում տոներ, ներսում գարուն։ Էս լավ մի հատ ենք սիրված տտա այդ երգերը, այդ գիտես այդ որը։ Սպասի, հա, Ալեքս։ Հա։ Բայց հա ուրախ, ես եմ սիրում։ Սա էլ մի քիչ փոքր տեսակն ա, իրանք շատ նուրբ են, շատ ուզում էի ես իմ երբվանից, որովհետև ոսկեզօծը ճիշտ ա, հաճելի ա, լավ ա, ակնահաճո ա, բայց գիտեք, ստացվում ա նենց, որ նույն բանից տարիներ շարունակ արդեն ոնց որ մի տեսակ հոգնելդ գալիս է, էլի, եթե անկեղծ։ Իսկ ես սիրում եմ անկեղծությունը։ Շնորհակալություն։ Ոյ ցավը տա։ Ես չգիտեի, ես չգիտեի։ Ես չգիտեի, որ դա, ես չգիտեի, որ դու ինձ բան անակնկալ ես անում, լրիվ Բա որ չգիտեի։ ասում եմ դու լավ սովորի, ես քեզ համար կանեմ անակնկալներ։ Մեկ էլ ես քեզ Ուրիշ բան էլի անակնկալ կա, բայց չեմ ասելու։ Էլի ունես։ Էլի ունես։ Չեմ ասի։ Հա։ Դու ինձ լսի։ Հա։ Իմ շատ սիրելի բաժանորդներ, էս դուք գիտեիք, էս որ ես ու մաման մի հատ մեր պապիկի մոմ կար, բա, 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 տեսա, էլի մոմ էի տեսել, էս մաման թողել էր տանը, ասում եմ, մամա, այ որ դու որ գնացիր, ասի մամա, ասի մամ, այ որ դու գնայի, ես էլ դե գնա վաղ խանութից, ես էլ տնացա խաղալիք առնեմ։ Մամա, մի բան չեմ հասկանում, մի հատ քեզ հարց տամ, էլի։ Էս տոնածառի թելը չկա։ Որը տակին կլինի։ Հա։ Որի վրա չկա, ասել ա տա, իմ ուշադիր, իմ Էս ուշադիր։ գիտես ինչ ա գրած։ Պետք չի, Ալեքս հետո։ Ալեքս հետո, հա։ Վրա։ Էս է ցույց տանք։ Արի Սիլվա Տոտային էլ մի Հետո, անակնկալ Ալեքս անենք։ ջան, հետո, հա։ Գանք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, էս էլ այսքանը, Ալեքսի էմոցիաները շատ ա շատ։ Մի տեսակ խաղալիքն ու շորիս երանգը համարյա թե նույնն են, հավանում ես։ Հա, հավանում եմ։ Կանաչի հետ շատ-շատ կհամադրվի, շատ սիրուն կլինի ու շատ լավը կլինի, այնպես որ ես իմ պահի տակ ես էլ մանկացա, ես էլ ուզեցի, որ մի քիչ իջացնեմ ձողս, ես էլ ուզեցա, որ ես էլ իմ մոր, իմ հորն ու մոր երեխան եմ, չէ, այն կողմ նստի, որ Այ։ երևի։ Ես էլ ուզեցա, որ սիրուն լինի, նոր լինի, մի քիչ թրենդի մեջ լինի, մի քիչ իմ դուրն էլ գա, աչքս չհոգնի, ինձ լավ զգամ։ Այս տեսակ բաները իմ համար, ոնց ասեմ, ամենավերջ տեղում են, բայց Ալեքսն ասում է, մամա, դու իմ համար ձիուկ չես առնելու, դե մամա, արի ու մի առ, ոնց չառնի մաման, Հա։ չէ՞։ Արի, ես Հա։ քեզ էլ որ հարց տամ։ Ու որոշեցի, որ իմ ուզելը իր հերթին, ինքն էլ իր աշխարհով, ինքն էլ իր ձևով, ինքն էլ իր սրտի տրոփյունով ա, չէ՞ սպասում, որ նոր տարի ա, ես էս կուզեմ, ես էն կուզեմ, ես էն կուզեմ, մամաս էլ չի առնի, ոնց կլինի տենց բան, քանի բան, այ էն տնակն էլ առանք, մի խոսքով, ինքը ինչը որ ուզել ա, ես փորձել եմ իր սրտով գնամ, իրան հասկացնեմ, որ ամեն ինչը սենց միանգամից երկնքից չի գալիս ու չի թափվում, չի կատկթում, ամեն ինչին հասնել ա պետք, արժանանալ ա պետք ու տնակի համար ես իրան, ոնց ասեմ, ամիս ու ամիս ու կես չարչարեցի, հասկացրի, որ պայմանական գործողություններով ոչինչ պետք չի անել։ Ուզում ես դրանք էլի տեղ գցենք։ Դուր ես կգցեմ։ Թե չգցենք։ Գցենք։ Դուր ես մի հատ ես գցեմ, Ես մի չեմ հատն էլ դու։ սիրում կազավակել, այսքան Ես կոպետ ես չէ, կհավաքեմ։ Թող ուղղակի տենց մնա, չէ։ Մի հատ արի քեզ մի հատ էլ հարց տամ։ Արի սենց բան պայմանավորենք։ Արի ես քեզ էլ հարց տամ։ Մենակ բան, մենակ ցնորայմանաս։ Ասա։ Արի մենք էլ, արի հոգոյն էլ մի նոր տան համար, իր համար խաղալիք տոնածառ Կանենք, բայց ուրիշ անենք։ բան, Ալեքս ջան, հա։ Ոնց հասկանում եմ, եթե սանակնկարանի։ Եթե դու քեզ լավ պահես։ Մամ, մի հատ քեզ հարց տամ։ Եթե դու քեզ լավ պահես, Իսկ դու կարաս կյանքը անակնկալները լավ բան ա, չէ՞։ Հա։ Օրինակ, որ քեզ անակնկալ են անում, դուրդ գալիս ա, չէ՞։ Հա։ Հա մի դու ուրախացար, չէ՞։ Հա։ Դու հենց գիտեիր, մենակ մենք այսօր այս ձիուկն առանք։ Հա։ Ես Բայց ես թաքուն քեզանից գաղտնի, այ որ անակնկալ լինի քեզ, էս առել էի։ Հա, ասի դու եք, հա, եկել ես գիտեմ, որ դու բան էիր նկարահանում, էն ինչ էիր նկարահանում։ Տելևիզոր էիր նկարահանում, Մոնիկա էիր նկարահանում։ Էն տելևիզորն էլ ա դուրդ եկե։ Հələ լսի։ Հա։ Հա, էն գիտես էն ոնց է։ Էն Նա Հիսուսն է։ փոքրների է։ Հա։ Էն Հիսուսովը դուրդ եկել է։ Հա, դու էլ էիր տենց նկարահաներ, չգիտես որ ես ինչ։ Իսկ դու գիտես որ բանում կախած մի հատ սրբոց կա։ Էդ էլ Չէ, տեսան այդ չէ, նկարահանում։ չէ, չէ, չէ։ Էս Էդ անենց արդեն չէ։ գնա Լոզա, էդ նենց խմում բան Չէ, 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 Ալեքս ջան, нет, Ահա։ всё։ Հələ նայեք իմ շատ սիրելի բաժանորդներ։ Սրանք դու հավանում ես կարևորը։ Հա, էս որ մաման գնացել Վահակի խանութ, Այսօր, հա, լավ ասա։ Այսօր մաման գնացել Վահակի խանութ, ասի մի անակնկալ լիներ, մեկ էլ տնամ մամաս անակնկալ արեց։ Գնացել էր նարտան մամիկ էլ արել, տոնածառի խաղալիք էլ արել։ Էսա բաներ էր շպրտել, ես ասեմ ինչ։ Սրա հետ շատ, շատ ուզում եմ, որ սպիտակ սպասք դնեմ, վերջ էլի տան ատմոսֆերան ուրիշ լինի։ Մի խոսքով, տեսնենք ոնց ա ստացվում, այդպես էլ կանեմ։ Կարևորը մարդու սրտի ցանկությունն ա, կարևորը աշխարհին խաղաղությունը լինի, մեզ էլ առողջությունը լինի, սիրելի հետևորդներ ջան, իսկ մնացածը արդեն կամաց-կամաց ելնող բաներ են։ Հիմա այսօր դրա համար էի ասում, առավոտից շատ եմ չափչփել, գնացել, եկել, նորից գնացել, նորից եկել ու հասել նրան, որ Շատ լավ վարվեց, չէ՞, Կարոյի հետ։ Շնորհակալություն, որ ինձ անակնկալ արեցիր։ Բա որ ասում էի լավ վարվի, անակնկալ անեիք։ Բա։ Իբրև մի հատ էս թուղթ դառնալ, Թող էլի։ Ալեքս, չպոկես, չպոկես։ Հետո կպոկեմ ոնց որ։ Դե թող։ Էս դուք էլ մոմ արեք, իմ շատ սիրելի բաժանորդներ։ Եվ դուք էլ գնացեք տոնածառ խաղալիքներ արեք։ Ես էլ էի ձեզ ուզում, ես ու մաման։ Այնտեղ տեսակ ես ինչ ցույց տվեցի, էլի դեռ Ալեքսն անակնկալ ունի, այ այդ մեկը արդեն թողում եմ, որ ձեր համար էլ անակնկալ լինի, որովհետև, ոնց ասեմ, հետ հաճույքով էլի որ նայվի, խանութում շատ, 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 շատ տարբեր բաներ ցույց տվեց, տարբեր տեսականի էր բերել ու չգիտեմ, ես ճիշտը համարում եմ էս հիմիկվա առնելը, այ որ տանը մնայի, գնալու տեղ չունենայի, մի քանի օր հետոն ավելի ճիշտ կլիներ, ավելի էֆեկտիվ կլիներ, ավելի սենց ամանորյա շունչը մեջը կլիներ ավելի շատ, բայց քանի որ մի ոտքս արդեն դրսում ա, հավաքվում ենք հայ-հայ, որ գնանք էս կողմ, էն կողմ, էն կողմ, դե գիտեք, հետո մինչև գնայինք, գայինք, արդեն այն լավ տես, մարդիկ եռուզեռի մեջ էին, չէ, ելնելու ու այն հատնտիր բաները տարած, ես էլ ուզեցա իմ ճաշակով իմ ուզած բաները առնեմ, որ ոչ իմ աչքը դրսում լինի, ոչ էլ Ալեքսի։ Էնպես որ առայժմ այսքանն էր մեր ամանորյա գնումները, սիրելի հետևորդներ ջան, շարունակական կլինի։ Ամենակարևոր բաներն արդեն իսկ առել եմ։ Մնացածն էլ արդեն անակնկալի տեսքով, որ հաճելի ու հավեսով նայվի։ Տեսեք, ինչի եմ ասում, ես չեմ սիրում կաս, հենց զուտ լոկ խոսքեր չեն։ Սրանք չեմ հիշում, որ տարին էր զուգադիպել, աղբերս եկել էր, զուտ որ աղբորս նվերն ա, ինքը գիտի որ վերջ էլի, սենց կոպեկը գցում ես, ինքը երգում ա, հետաքրքիր կասա սա։ Էդի չի Էս վերջերում սա Ալեքսս Սիլվան նվիրեց, բայց էլի, տեսեք, դատարկ ա, սա, չէ, սա կասա չի, էս խոզուկ ա, հենա, էլի դատարկ, սրանք լրիվ թափելու եմ, էս շունիկ ա, ուր ա, հենա, էլի դատարկ, Էս էլ մի ուրիշ մկնիկ ա, այնքան ծիծաղել ենք, հա։ Մուկա, մուկա։ Ինքը ուրա սրա տակը, հա, մեջն անգեհրեն։ Էս էլ էլի դապ դատարկ ա, էս երկուսն էլ Դավիթն էր բերել։ Ու ինձ թվում ա, հա, տատի համար էլ էր բերել։ Ինձ թվում ա, հասկացաք, որ ես չեմ սիրում կաս։ Էս էլ Ալեքսիս տնակն ա, որ ինքը արժանացավ էս տնակին։ Ու ես մեծ սիրով ու հաճույքով առա, որովհետև իմ երեխի համար ա, բա էլ ում համար ենք ապրում, եթե ոչ մեր երեխեքի։ Էնպես որ, Ալեքս ջան, գոհ ես։ Հա, գոհ եմ։ Ոնց Դե։ հասկացա էի տես նվերանագարանի։ Եթե քեզ լավ պահես, Ես դե։ գոհ եմ քո տոնածառների խաղալիքներից, գոհ եմ քո գասերից։ Էս արի գնարտես խանութ անակնկարան ես։ Մի խոսքով ձեզ ասում ենք առայժմ։ Ձեզ բարի գիշեր, իմ շատ սիրելի բաժանորդներ, կհանդիպենք շատ շուտով։ Օրվա վլոգում։ Օրվա վլոգում։ Պակա, պակա։